ինչ-որ դրվագներ իմանամ, դա առնվազն իմ մոտ ինչ-որ ամնեզիայի մասին պիտի խոսի, էլի։ Խնդրեմ։ Պարոն Եկարյան, Սրբազան, չեմ կրկնում ձեր մեկնաբանությունը եկեղեցու հարցում, քանի որ այս ձեր շուրջ ստեղծված պատմությունից հետո սկսվեցին վերջին հայտարարությունները, ձեր տպավորությունից։ Տեսեք, դուք այնպիսի հարցադրում արեցիք, որ եթե ես պատասխանեմ, որ ես չեմ տեսնում իմ մեղավորությունը, պիտի տպավորություն ձևավորվի, որ ես ինչ-որ հրեշտակային վարքագծով անձ եմ։ Ես այդպիսի անձ չեմ։ Եթե պատասխանեմ, որ այո, տեսնում եմ իմ մեղավորությունը, պիտի տպավորություն ստեղծվի, որ այն մարդիկ, ովքեր արել են եկեղեցու դեմ գործողություն, դրա ամբողջ պատասխանատվությունը կրում եմ ես։ Դրա համար ես կասեմ և այո, և ոչ։ Իհարկե, ես իմ ծառայության մեջ սայթաքել եմ, կարող է դրսևորել եմ նաև որոշակի սխալներ, բայց ես նորից եմ ասում, ես երբեք եկեղեցու դեմ գործողություն չեմ արել, չեմ արել որևէ գործողություն, որի համար ամաչեմ, չեմ արել որևէ գործողություն, որը կարող էր օգտագործվեր իմ դեմ, անել տալու համար մի բան, որը իմ համոզումներին դեմ է։ Չգիտեմ, պատասխանեցի ձեր հարցին։ Մի հատ էլ հարց ավելացնենք ու ձերով վերջացնենք։ Դուք ասացիք, որ